Ռաֆո, պաժառից ուրիշ երեխուն կփրկես, թե շանդ։ Հրշեջ ծառայություն արդեն եկել է։ Ասենք թե հա։ Դե ում կհասցնեն երեխուն փրկեն։ Շանս։ Գժվել ես, դու պետք է երեխուն փրկես առաջին, ինչու՞մ։ Կյանք, նայ, պաժառնիկները եկել են արդեն, իրանք մեր հարկերից վճարվում են։ Հիմա ես ու իրանց չեմ խանգարի, թող իրանք երեխուն փրկեն, ես իմ պուճուրին, իմ շունիկին, ես պաժառնիկների գործն է, ես չեմ սիրում խառնվեմ ուրիշի գործին։ Եթե ես ու շունդ է վարվենք, դու շանդ կփրկեիր, չէ՞։ Ինչքան լավ ես արդեն դու ինձ ճանաչում։ Այդ դրա համար է մենք ընկերներ ենք, որովհետև դու ինձ հանգիր գիտես։ Լողացնում են գանձից, վայ ուտեմ քեզ, փրկեմ քեզ պաժառից, մեռնեմ ջանին։ Ոխ։ Զարմանալի է, որ այսքանից հետո մեկին շանդ վստահել ես։ Ես իմ շանը վստահում եմ երկու հոգու, ինձ ու Մարինային։ Էս իրա խանութի մասին սաղ Տիգրան Մեծը գիտի։ Վստահելի է շատ։ Դաժե ինքը կփրկի պաժառից իմ շանը։ Նայ, ինչքան հարմար է մտածես, այստեղ էլ Վալբերիս է դրել։ Մարդ ա, մեծ սրտով մարդ ա։ Ուտեմ քեզ, իսկ պաժառի մեջից դուք ձեր շանը կփրկեք, թե ուրիշի երեխուն։ Դե երեխային։ Երեխա, չէ, փոքր ալը չի հասկանում, իրա, իրա։